Այսօր ամոթի օր է։ Ամոթի օր է ամեն օր, երբ մենք ունենք քաղբանտարկյալներ։ Ամոթ է ողջ ժողովրդին, ով հանդուրժում է այս պայծառ իր զավակների բանտարկությունը, այդ նույն ժողովրդի ապագայի, հավատամքի եւ արժանապատվության համար։ Մենք, այո, ամոթանք պետք է տանք նաև եվրոպական կառույցներին, բայց եկեք անկեղծ խոստովանենք, որ առաջին ամոթի կրողը հենց մենք ենք, հայ ժողովուրդը, որն այսօր դեռևս չի հաջողել ոչ միայն փոխել այս խայտառակ իշխանություններին, այլ նաև բանտերից ազատել իր լավագույն զավակներին։ Սիրելի ներկաներ, ես խնդրում եմ մի պահ շրջենք նկարները դեպի քաղաք, դեպի Երևան։ Թող Երևանը տեսնի իր բանտերում նստած իր զավակների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկարները։ Թող անցնող մեքենաները, տեսախցիկները, մարդիկ ֆիքսեն, որ իրենց ազատ կյանքը ժամանակավոր է, որ իրենց բարեկեցիկ կեղծ կյանքը անցողիկ է, իսկ կան մարդիկ, որոնք այդ կյանքի համար իրենց կյանքն են տալիս այսօր Նուբարաշենից մինչև կենտրոն, Գորիսի բանտից մինչև Արմավիրի բանտ։ Ամոթ Երևանին, ամոթ Գյումրիին, ամոթ Վանաձորին, ամոթ Էջմիածնին, ամոթ բոլոր գյուղերին և քաղաքներին մեր երկրի, որ մենք ունենք այսքան շատ քաղաքական բանտարկյալներ, որ մենք չենք կարողանում ապահովել իրենց ազատությունը։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։